Միքայել Մելքումյան։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, ես բյուջետային քննարկումների ժամանակ ձեզ մեկ անգամ արդեն ասել եմ, որ կառավարության կառուցվածքի մասին օրենքի համաձայն դուք ինքնուրույն մշակում եւ իրականացնում եք, չէ՞, ոլորտի քաղաքականությունը։ Այս հանկարծահաս կամ հանկարծակի է այս վիճակը Սևանի հետ կապված։ Այսինքն այդ որ ջուրը կեղտոտվել է, աղտոտվել է, ուրեմն խոշոր եղջերավորանացումների անկումա գրանցում, ձկնատեսակները ոչնչանում են, այսինքն պատահական հանկարծակի տեղեկատվություն է ձեր համար, թե դուք գիտեիք, եւ ես ուզում հասկանամ կառավարության նիստերի ժամանակ քանի անգամ եք դուք վերկացել արտահերթ կամ հերթական կարգով ներկայացրել այս հարցերը, թե չեք ասել, այսինքն մի հատ հասկանանք էլի, դուք պատասխանատվություն կրում եք այս վիճակի համար, թե չեք կրում։ Եթե դուք արել եք առավելագույնը, կառավարությունը պետք է աներ մյուս մասը, դրա մասին իմանանք։ Եթե դուք չեք արել, ինչ որ ծառայություններ չեն արել, դրա մասին էլ իմանանք։ Բայց հանդուրժել, որ ձկնատեսակները վերանան, խոշոր իրավարանացումները անկում ապրեն, սրա պատասխանը կոնկրետ հասցեատերով է մեկ, եւ երկրորդ, Սևանի շուրջը նախկինում եղել է կոլեկտոր, չէ՞, որ գոյողաճերերը գնում էին, որ Սևան չգնան։ Դուք այս վերականգնման, կոլեկտորի վերականգնման հարց երբևից է դրել եք, թե չէ։ Շատ կոնկրետ խնդրում եմ պատասխանեք։ Շնորհակալություն։ Իհարկե պատասխանատվություն կրում եմ, այլապես այս պաշտոնը չի զբաղեցնի։ Ձկնատեսակների մասով որևէ հիմնավորված տեղեկատվություն չկա, որ ձկնատեսակների անկում է եղել։ Կենդանատեսակների հետ կապված այդ լուրերը, որ տարածվեցին, նաև ՍԱՊՑ-ն պարզաբանում տրվեց, որ դա արվույտի հետ կապված էր, եւ ըստ մեր տեղեկատվության գյուղացիներին ուղղակի խորհուրդ են տվել, որպեսզի կենթայիների մոտեցնեն լճին եւ տեղեկացնեն, որ դա ջրից է եղել, նախատեսելը, որ պետությունը որոշակի փոխհատուցում կտրամադրի այդ պայմաններում։ Ինչ վերաբերում է կոլեկտորին, կոլեկտորը լավ գաղափար չէր, որովհետև կոլեկտորի վթարի դեպքում միանգամից համազարգային շատ մեծ աղտոտումներ կլիներ, բայց մենք 3 կառավարություն ենք ներկայացրել, 3 քաղաքներ, որոնք որ մեխանիկական մաքրում են իրականացնում, կենսաբանական մաքրման գնահատարկները, որպիսի վերազինվեն կենսաբանական մաքրման կայաններով, ինչպես նաև հիմա ուսումնասիրում են գետերի հուների մաքրման աշխատանքները եւ գումարներն ենք տեսնում, քանի որ կառավարությունը պատրաստակամ է վճարել Սևան Գեղարքունիքի մարզում գետերի հուների մաքրման համար։ Արձագանքման համար Միքայել Մելքումյան։ Արդեն նախարար, ձեր պատասխանը բացարձակ չբավարարեց, այսինքն այս խնդիրները դուք պետք է կանխատեսեք, կանխատեսելիությունը նախարարի գործնեության, շատ հստակ պետք է լինի, սա մեկ, եւ երկրորդ, կոլեկտորը լավ գաղափար է, այդ դուք եք կարծում, որ լավ գաղափար չի, ժամանակները անցել են, այսօր նույնիսկ առանց ջրի իջեցման կարելի է ջրի մեջ հանել այդ չեզոք հասնել, կան հատուկ նյութեր, որ օգտագործում են աշխարհի, դուք գնում եք տարբեր գործողումների, տարբեր ֆորումներ, հարցրեք, տեսեք, ինչ տեխնիկա, տեխնոլոգիական լուծումներ կա, որ եթե մնացելա ջրի մեջ, հենց ջրի մեջ, ուրեմն այդ ամեն ինչը կարգավորեն, իհարկե 100%-ով չէ, բայց հիմնականում ռիսկերը իջեցնեն։ Քայլենք, առաջ գնանք, այդ նոր տեխնոլոգիաների մասին, որ խոսում ենք, բերեք ձեր ոլորտում կիրառեք։ Շնորհակալություն, ցավոք չեմ կարող բոլոր մանրամասնությամբ մեր քայլերը նշեմ, բայց օրինակ մենք երեկոյան ջրից նմուշներ ենք տվել մեր ակադեմիային, քանի որ Ճապոնիայից բերված չեզոքացուցիչներ կան, նաև դրա հիմքով Հայաստանում ցեոլիտի հիման վրա հնարավոր է չեզոքացուցիչ կիրառել, եւ հենց հիմա փորձեր իրականացվում են, քանի որ նույն կապտականաճրի մուրների հետ կապված ըստ ակադեմիայի մեր գործընկերների նոր ձևավորվող այդ հիմնական աղբյուրներում հնարավոր է միանգամից կանխարգելիչ միջոցառումներ իրականացնել։ Իսկ կանխատեսումների մասով, եթե մեր տեղեկատվությունը նաև կայքի տեսնեք, կտեսնեք, որ միջև կանաչելը մենք պարզաբանումներ տվել ենք, որ կապված ջերմաստիճանի հետ, կապված այս կեղտաջրերի հոսքի եւ ծավալների հետ նախատեսվում է, որ կարող է կրկնվել, ինչ որ եղավ 2018 թվականին։